Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Տերը թող օրհնի ամենքից, սիրելի քույրեր եղբայրներ, բարձ տիրոջ այսօրվա համար էլ, որ բոլորիս ոգքեր ուղեց իր ներկայության մեջ, որպեսի կարողանանք մեր տիրոջ խոսքը լսել եւ մեր կյանքերը նորոգել այդ խոսքի համեմատ։ Օրհնյալ լինի Տեր այս բանի համար։ Այսօր հետաքրքիր մի թեմայի շուրջ ենք խոսելու։ Ումից սովորենք, վերնագրել եմ այդպես, ումից պետք է մենք սովորենք որպես քրիստոնյաներ։ Դժվար ժամանակների մեջ լինելով, սիրելի քույրեր եղբայրներ, ոնց որ Տերը ասեց իր խոսքի մեջ, վերջի ժամանակները, երբ որ գան, ասեց, մարդիկ իրանց սրտի ուզած խոսքերը պիտի ուզենան լսեն, ուստի դրանից ելնելով, քանի որ մարդ ուզում է իր սրտի ուզածը լսի, իր սրտի ուզած մարդկանց էլ փնտրելու է, գտնելու է եւ այդ մարդկանց էլ սկսելու է լսել։ Եվ արդյունքը սա է, որ այդ որոշում կայացնողը ես եմ, դուք եք, մենք ենք։ Ամեն մեկս ենք որոշում ում լսենք, ինչ լսենք, ումից սովորենք, ումից չսովորենք, քանի որ Աստված մարդուն ազատ կամք է տվել, այս ազատ կամքը շատ մեծ դեր է խաղում մեր քրիստոնեական կյանքը ճիշտ ապրելու մեջ։ Ոնց որ մեծ դեր է խաղում կարա խանգարի, եթե սխալ ենք օգտագործում, եւ կարա շատ մեծ ձևով օգնի մեզ, եթե ճիշտ ենք օգտագործում։ Սամսոնի պատմությունը լավ հիշում եք, հետաքրքիր էր, որ շատերը ասում են, թե Սամսոնը ընտրված էր, էսերեն էր, այո, Աստված ընտրել էր, բայց Սամսոնը հոժար կամքով իր մազերի գաղտնիքը հայտնեց թշնամուն, իր կամքի գործադրմամբ հայտնեց։ Եթե մարդիկ կան կմտածեն, կասեն, թե Աստված մեկին, որ ընտրել է, վերջ, արդեն ինքը ընտրված է, ոնց որ այսօր շատ նման խարոզներ կան, եւ շատ մարդիկ ասում են, դե մի անգամ հավատացիր Հիսուսին, փրկված ես, այլևս փրկությունը էլ չես կարա կորցնես, ինչ է լինի, չես կորցնի։ Սամսոնը ոնց կորցրեց, ոնց էր ինքը ընտրված, ամեն ինչով, բայց իր գաղտնիքը իր հոժար կամքով հայտնեց թշնամուն, եւ թշնամին իմացակ ոնց վարվեց իր հետ։ Այսինքն, սիրելի քույրեր եղբայրներ, Աստված մեզ ազատ կամք է տվել, որ մենք բարին ընտրենք, որ մենք ճշմարտությունը ընտրենք մեր կյանքի մեջ, եւ այդ ազատ կամքը հանձնենք Աստծո կամքի մեջ, որ օրհնություն լինի մեր համար։ Միասին ընթերցենք Մատթեոսի ավետարան 11-րդ գլուխ 28-ից 30-րդ տները։ Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, եւ ես հանգիստ կտամ ձեզ։ Իմ լուծը ձեզ վրա վերցրեք եւ սովորեք ինձանից, որ հեզ եմ եւ սրտով խոնար, եւ ձեզ համար հանգիստ կգտնեք, որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև։ Այս կարճ խոսքերի մեջ Աստված հետաքրքիր կոչ է անում մեզ։ Տեսեք, 28-րդ տունը սկսում է այդպես, որ ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Այս խոսքերի հեղինակը Աստված է։ Ասում է, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ, բեռնավորվածներ։ Այսօր կա մեր մեջ մեկը, որ հոգնած չի ու բեռնավորված չի։ Այսօր ավելին ասեմ, մենք աշխարհային ավելի շատ հոգսերով, բեռներով բեռնավորված ենք, ցավոք սրտի պետքա մենք ավելի շատ Քրիստոսի լուծը կրողներ լինենք, հեսա կանցնենք դրան, մենք տեսնում ենք աշխարհի լուծը մենք շատ անգամ տերում։ Եվ Տերը կոչ է անում ամենքիս, որ իրա մոտ գնանք, և ով որ իրան համարում է հոգնած ու բեռնավորված, ինքը կգնա տիրոջ մոտ։ Ով որ իրական տեսնում է, որ ինքը չի կարողանում պայքարի, ինքը չի կարողանում հաղթի, տեսնում է ճկռում է, ինքը կգնա տիրոջ մոտ։ Բայց այսօր մի հատ ցավալի երևույթի ենք ականատես լինում։ Մեր շրջապատի մարդիկ, ում հետ խոսաս, մի դարդ ու ցավ ունի, սիրելի քույրեր եղբայրներ, ում հետ շփվում ես, տեսնում ես մի պրոբլեմ, մի խնդիր ունի, բայց ցավալին դա չի, որ ունի, ցավալին այն է, որ չեն գալիս Հիսուսին։ Հոգս ունի, բեռ ունի, չի մոտենում Աստծուն։ Ասում ես, գիտես, որ Տերը կար այդ հոգսըդ, այդ բեռըդ վերցնի, հեսա ինքը խոստում ա տվել։ Ոչ միայն կվերցնի, այլ կնորոգի քեզ, բայց մարդիկ չեն գալիս, ինչու։ Հիսուսը կանչում ա մեզ, պատարագին, տես, Հիսուսը կանչում ա։
Մենք հոգնած, բեռնավորված չենք գնում պատարագի։ Մենք հոգնած, բեռնավորված ժամանակ չունենք Աստծո ներկայության մեջ գնալ։ Աստված մեզ կանչում է աղոթքի։ Մենք հոգնած, բեռնավորված չենք գալիս Աստծո առաջ, որ մեր բեռները թողենք իրա ոտքերի տակ, խաչի տակ, ու այդպես էլ դեն գնանք այստեղից։ Այսօր Հիսուսը նույնն է ասում. «Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ»։ Եվ ասում է, ես ձեզ հանգիստ կտամ։ Այս հանգիստը աշխարհի հանգիստը չի, սիրելիներ։ Աշխարհի տված հանգիստը ինքը տալիս, ինքն էլ վերցնում է։ Բայց Աստված այն հանգստությունն է տալիս մեզ, սիրելիներ, որ մեր կողքը պատերազմել, փոթորիկել լինի, քո սրտի մեջ այդ խաղաղությունն է թագավորում։ Տերը ասեց, ես ձեզ չեմ տալիս այն խաղաղությունը, ինչպես աշխարհն է տալիս։ Ուրեմն Քրիստոսի մոտ կատարյալ հանգստություն կա։ Եվ այս աղոթքի պահը շատ եմ նմանացնում է դրան։ Հուսամ դուք էլ եք ապրել այդ պահը, երբ որ գալիս աղոթքի պահը, առանձնանում եք Աստծո առաջ, նկատել եք, որ երբ որ աղոթում եք, ամեն գործից դադարում եք, ձեր ֆիզիկական մարմինն էլ է հանգստանում, ձեր միտքն էլ է հանգստանում, ձեր հոգին էլ է հանգստանում։ Ուրեմն Աստծո համար առանձնությունը արդեն իսկ հանգիստ է տալիս Տերը մեզ։ Տեսեք, դուք էս մեկ ժամ եկել եք Տիրոջ ներկայության մեջ հանգստանալու։ Հանգստանալու իրա խոսքով, հանգստանալու ֆիզիկապես, մտավոր, Տիրոջ ներկայության մեջ սքանչելի հանգիստը։ Մեր եղբայրները միշտ ասում են, երբեմն մարդիկ են գալիս, քարոզի նստած քնում են, ասում էր այն ժամանակ, որ հերթապա են կանգնում, գնում արթնացնում էինք, ասում են, եղբայր ջան, քարոզ լսի, ես արա, ասում էր, տղա ջան, մի արթնացրա, մարդը ազիվ եկե Աստծո ներկայության մեջ հանգստացե քնելը։ Հիմա ես չեմ ասում, որ գաք միստեղ քնեք, ասում եմ, որ սենց մարդիկ էլ կան, ֆիզիկապես հոգնած, գալիս են հազիվ ես մի ժամը, կամ պատարագի ժամին տենում ես մարդը գլուխը դրե գետնին, հանգստանում է։ Այո, Աստծո ներկայության մեջ հանգստություն կա։ Ինչքան մենք առանձնանանք, Տիրոջ այդ ժամանակ անցկացնենք, մենք կհանգստանանք, մեր նյարդերը կհանգստանա։ Այսօր սատանայի մեծագույն զենքերից մեկը սա է, մարդուն միշտ պահի զբաղված, երբ որ քո միտքը զբաղված է, քո մարմինն էլ է տանջվում, զբաղվում ես դու, զբաղված, ու ժամանակ չունես Աստծո խոսքը կարդաս, ժամանակ չունես Աստծո ներկայության մեջ գնաս, էսը, անառակ որդու պատմությունը բոլորը շատ լավ ենք հիշում, ամեն բան անում էր, զբաղված էր, հլը նայեք, փող ուներ, արհեստություն ուներ, և սատանան բռնել էր իրան, ամեն բան անում էր, բայց ասեց մի օր, երբ որ ինքն իրեն եկավ, նստեց, մտածեց, երբ որ կորցրեց ամեն բան, ասեց, ինչու եմ նստել, միտքը ազատվեց, և երբ որ ինքը մտքով ազատվեց, հասկացավ, ասեց, հելնեմ գնամ հորս տունը, գործնական քայլ արեց, գնաց ընդառաջ իր հորը, իր տանը, ասեց, այլևս ես քո որդին չեմ, ինձ քո ծառաներից մեկի նման արա, հայր։ Ուրեմն սիրելի քուր երեխբայրներ, Տերը այսօր մեզ կանչում է, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ, բեռնավորվածներ, և ավելին ասեմ, ասում է, ինչքան տեսնում եք օրերը չարեն, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Եվ այսօր մենք այդ չար օրերի մեջ ենք ապրում, երեք լուրերն էին նայում, ասում եմ, Աստված ջան, այս ինչ է կատարվում, ամբողջ աշխարհը խառնվում է իրար, գնալով սկսում աշխարհը բլբլթալ ձեր իմացած երկրները և ձեր չիմացած երկրների մեջ։ Խաղաղություն չկա աշխարհի ոչ մի կետի մեջ, ոչ մի մայրցամաքում խաղաղություն գոյություն չունի։ Խաղաղությունը միայն Հիսուս Քրիստոսի մեջ է, սիրելիներ։ Աշխարհի որ ձերն էլ գնաս, ուր էլ դառնաս, ասում է նմանություն Հիսուս Քրիստոսի այդ գրքի մեջ սքանչելի ասում, ասում է, ուր էլ գնաս, ուր էլ դառնաս, եթե Աստուն չվերադառնաս, միևնույն դժբախտն ես դու։ Մեզ թվում է կյանքը Եվրոպայում է, Ամերիկայում է, Իտալիայում է, ոչ, կյանքը Հիսուս Քրիստոսի մեջ է, կյանքը Հիսուս Քրիստոսն է, սիրելիներ։ Ու Տերը թող ողորմություն անի, որ մենք մնանք այդ կյանքի մեջ։ Շարունակելով Տերը հետաքրքիր բան է ասում. «Իմ լուծը ձեր վրա վերցրեք և սովորեք ինձանից, որ հեզ եմ և սրտով խոնար, և ես ձեզ համար, և ձեզ համար հանգիստ կգտնեք»։ Աշխարհում այսօր երկու տեսակ լուծ գոյություն ունի, սիրելիներ, Աստծո լուծը և սատանայի լուծը։
Այն մարդիկ էլ ովքեր ասում են, ես որ սատանային եմ ընդունում, ոչ էլ ասում, իրանք համար առաջի շարքում են նստած սատանայի մոտ, որովհետև ինքնա խաբեության մեջ են։ Եթե դու Աստուծո չես, եթե դու լույսի որդի չես, ուրեմն խավարի որդի ես դու։ Չկա այդպես բան։ Մենք էլ ամեն մեկս այս աշխարհի մեջ ինքնախաբեության բռնված գնում ենք, մինչև այն օրը, երբ որ Տերը կանչեց մեզ ու հասկացանք, որ ինքնախաբեության մեջ ենք մենք։ Ուրեմն կարևոր է, սիրելիներ, եւ այսօր մեղքը շատ զարմանալի բան է, երբ որ մենք մեղք ենք ուզում գործենք, այդ պահը այնքան քաղցր է, մեզ թվում է, լավ էս մի փոքրն էլ, թե ինչ պետք է լինի, մի փոքր մեղքը գործելուց հետո, ես վստահ եմ, դուք էլ եք այդ նույն ապրումները ունեցել, շատ մեծ ճնշվածություն ու սենց ապրումներ եք ունենում այդ մեղքը գործելուց հետո, կարծես այդ պահին ձեր միտքը լուսավորվում, ա տեսնում ենք, ես ինչ վատ բան արեցինք, այսպես բան ա մեղքը։ Ուրեմն մեղքը ոչ միայն մեղք գործողին ա տարապեցնում, այլ մեղքը տարապեցնում ա նաև մեղք չգործողին։ Շատ դժվար է, գիտեք, անարդարների միջավայրի մեջ արդար մնալ, անընդհատ ճնշվում ես, նայ, շատ հեշտ է այդ մեղքը գործես, պրծնես այդ հալածանքից, բայց ինչքան դժվար է, որ մնաս հավատարիմ Աստծո ասածին, եւ այդ հավատարմության պատճառով երբեմն դու հանդիպում ես նեղությունների, հանդիպում ես դժվարությունների եւ հանդիպում ես տարբեր տեսակ ասեկոսների, բայց մենք պետք է նայենք Հիսուս Քրիստոսին։ Եվ ես Տերը, որ ասում է, իմ լուծը ձեր վրա առեք, վերցրեք, և սովորեք ինձանից, որ հեզ եմ, և սրտով խոնար մեկ այլ տեղ ասում է Տերը, չէ։ Ուրեմն մենք այսօր, սիրելի քույրեր եղբայրներ, շատ կարևոր մի բան պետք է անենք, մենք ուշադիր լինենք ումից ենք սովորում։ Հիսուս Քրիստոսը ասում է, ինձ նմանող եղեք, և այստեղ էլ Տերը ասում է, իմ լուծը ձեր վրա վերցրեք և սովորեք ինձանից։ Այս սովորելը շատ կարևոր մի բան է։ Այսօր մենք դարձյալ դժվար ժամանակների մեջ ենք, ինչու՞, շատ քրիստոնյաներ դադարել են սովորելը։ Հիսուս Քրիստոս, երբ որ եկավ աշխարհ, ինքը աշակերտներ ընտրեց, և այս աշակերտները Քրիստոսից ամեն բան ճանում էին, սովորեին։ Հիսուսի ժամանակ և առհասարակ հին ժամանակները մեկին աշակերտ լինել նշանակում էր այդ մեկի հետ ապրել, ուր ինքը գնում ա վերջ, տունը տեղը պտի թողես, դառնաս աշակերտ, իր հետ ապրես, գնաս, հետը քնես, ես էր նշանակում աշակերտ։ Բայց մենք այսօր, որ նայում ենք մեր կյանքի մեջ, մենք շատերս այսօր ընկել ենք ապահովության գիրկը, ինչի, ինչքան մեր երկրի վիճակը ես տեսնում եմ լավանում, այնքան քրիստոնյաները հետ նահանջ են ունենում, սիրելիներ, որը շատ սխալ բան ա։ Պողոս առաքյալը ասում է, ես ուրիշներին քարոզում եմ, բայց իմ անձը ճնշում եմ, որ չլինի, թե այդ քարոզողների առաջ ես խոտելի գտնվեմ։ Ինչքան էլ խաղաղություն լինի, ինչքան էլ հեշտություն լինի մեր կյանքը, սիրելի քույրեր եղբայրներ, մենք եկեք մեզ միշտ պահենք ճնշած Աստծո առաջ։ Տեսեք, պահքի օրեր ենք ունենում, եկեղեցին շաբաթական պահք ա դնում, ինչի համար, որ մեզ պահի արթուն վիճակում հանգարճ չլինի, մենք հոգևոր քնի մեջ են գնենք, այնքան անհոգ ապրենք, որ այդ անհոգությունը մեզ քուն բերի, և այդ մեղքի քունը մեզ բռնի ու այլևս չարթնանան։ Տեսեք, շատ կարևոր է այս բանը, ոնց անենք, ոնց սովորենք Հիսուսից, ոնց որ առաքյալներն էին սովորում, սիրելիներ, ճանապարհ գնալուց, քարոզելուց, բժշկելուց, ամեն տեղ առաքյալները սովորում էին Հիսուսից։ Մեր ջեմաքրոջ հետ, որ խոսում էինք մի քանի ժամանակ առաջ, ասում էի, ջեմաքուր, ինչի ա, որ երբ որ մենք նոր եկանք եղբարակցություն, այդ ժամանակ դուք որ շատ ժիր, ամեն բան եղբարակցության մեջ տեսնում էինք, մենք շատ բաներ տեսնում էինք, դուք ոնց էիք անում, նույն բանը մենք էինք ձգտում անենք, մենք ուզում էինք ձեզանից սովորեին։ Եվ սա Աստծո խոսքով ա, և Աստծո խոսքի մեջ ինչ ա ասում, սիրելիներ, Աստծո խոսքը ասում է, նայեք ձեր հավատքի առաջնորդներին և կատարողներին, մեր եկեղեցին նախ ինչ եղավ, առաքյալներից հետո ավետարանը փոխանցվեց մեր եկեղեցու հայրերին, հայրերից եկավ, հասավ մեզ, չէ, ավետարանը։ Եվ Աստծո խոսքը ասում է, նայեք այդ մարդկանց վարմունքի վաղճանին, նայել քրիստոնեության մեջ նշանակում է նայել, վերցնել, սովորել, նայել չի նշանակում, նայեմ ինչ են անում ու անցնի գնա, քրիստոնեության մեջ նայել նշանակում է վերցնել,
Քրիստոնեության մեջ լսել նշանակում է գործնական անել, սա է նշանակում։ Եվ տեսնում ենք Տիրոջ խոսքը խրատ է տալի, ասում է, նայեք ձեր հավատքի առաջնորդին և կատարողին, Հիսուս Քրիստոսն է, նայեք այն մարդկանց վարմունքի վաղճանին, ովքեր ապրում են այդ կյանքը։ Եվ խոսելուց ջերմաքրոջ հետ հարցրեցի, ասի, ոնց այդ ժամանակ մենք նայում ենք ձեզ, տեսնում ենք ինչ եք անում և ջանում ենք, որ վերցնենք, սովորենք։ Բայց հիմա մարդկանց առաջ դու այդ բանը անում ես, շատ մարդիկ չեն տեսնում, որ սովորեն, կամ չեն ուզում սովորեն։ Եվ հետաքրքիր բան ասեց, գիտեք, ասես Լևոն ջան, դժվար ժամանակներ, այսօր պետք է այդ մարդուն կողքից ասես նաև, ոչ միայն ցույց տաս, այլ ասես, քույր ջան, եղբայր ջան, մի հատ այս բանը արա, խնդրում եմ, հարմար է անես, կարաս անես, մի հատ արա։ Գիտեք, երբեմն մենք էլ իրավիճակների մեջ ենք հայտնվում, չենք տեսնում, որ այս բանը կարամ օգնեմ կամ չօգնեմ, կարող եմ անել կամ չեմ կարող անել, հա, երբեմն պետք է կողքից մեկը ասի։ Ոնց որ ընտանիքում ծնողը երեխային, տեսնում է, թողում է երեխային, երեխան չի ֆայմում այդ պահի տակ, չի նկատում, կողքից ծնողը ասում է, դե բալիկ ջան, մի հատ շնորհակալություն ասա, դե բալիկ ջան, մի հատ էսի սենց արա, երբեմն տեսեք, ծնողները օգնում են, և սա շատ ճիշտ ընթացքը, և հոգևոր կյանքի մեջ էլ կարևոր է, որ այն մարդիկ, ովքեր մեզ առաջնորդում են, ովքեր մեր համար կարևոր մարդիկ են, մենք այդ մարդկանց խոսքը, խրատը լսենք և այդ մարդկանց ապրելակերպին էլ հետևենք, նայենք։ Եվ Հիսուսը ինչ է ասում, նայեք ումից եք սովորում։ Այսօր աշխարհի մեջ տեսակ-տեսակ քարոզիչներ կան, որոնք ուղակի գրասենյակային քարոզիչներ են դարձել ու վերջ։ Մարդիկ չեն գնում մարդկանց մեջ մտնեն Աստծո խոսքը վկայեն։ Մարդիկ չեն գնում մարդկանց մեջ մտնեն, որպեսզի կարողանան օգնեն մարդիկ Աստծուն մոտենան, տեսեք, հեշտության վրա են գնում։ Այսօր դժվար ժամանակներ ենք ապրում, որ քրիստոնյաները դարձել են փափկասեր, մուսի-պուսի, կներեք, սենց եմ ասում, վայ աման ինձ թարս նայեցին, վայ որ ասեմ քրիստոնյա եմ, բա որ հալացվեմ, վայ Քրիստոսին սենց բան ասին, ես ինչ անեմ, ուր ենք հայտնվել մենք։ Բա Աստված ինչ է ասում, ես ձեզ համարձակության հոգին եմ տվել։ Բա Աստված ինչ է ասում, որ մեր կյանքը չխնայենք, դնենք Քրիստոսի համար։ Հիսուսի լուծը վերցնել սա է նշանակում։ Հիսուսի լուծը վերցնել, բեռը կրել, սա է նշանակում, սիրելիներ, որ մենք լուծ կրողով, ածառան իրավունք չունի իր ուզած բաներ անի, ինքը տիրոջ ասած նա անում։ Եվ մենք էլ Քրիստոսի լուծը կրել ավելի ձեռնտու է, սիրելիներ։ Շատերը ժամանակավոր կյանքի մեջ հոժարում են Սատանայի բեռը և լուծը կրեն, որովհետև Սատանան իրանց այս աշխարհի մեջ հարստություն կարատա, Սատանան իրանց կարա ուրիշ բաներ անի, հա, և այդ մարդիկ գնում են այդ պայմանին և հոժարում են, որ այդպես ապրեն։ Բայց Քրիստոսի զավակները պետք է Քրիստոսի լուծը կրողներ լինեն, Քրիստոսի բեռը կրողներ լինեն, ինչու, որովհետև Սատանան այդ ում, որ բեռ ու լուծ է տալի, ծանրացնում ավելի, վերջում էլ կործանում այդ մարդուն և նետում է դժոխք, բայց Քրիստոսի հոժարակամ, Քրիստոսի լուծը և բեռը կրողներին Աստված ձեռք է մեկնում, օգնում է իրան, մենակ չենք տանում այդ լուծը, մենակ չենք կրում այդ բեռը, և Աստված նեցուկ է կանգնում մեզ, օգնում է իր զավակներին։ Քանիսս էստեղ նստած համոզվել ենք դրանում, նեղության ժամանակ են վերջին մազից, մազապուր ծեղած, տեսնում ենք Աստծո հրաշք ձեռքը, ոնց է մեզ բարձրացնում այդ նեղությունից։ Քանիսս կարանք վկայենք, որ ինչքան աղոթքներ են եղել ու իրոք անպատասխան աղոթքներ չեն մնացել, երբ որ այդ հարցը շատ էական է եղել մեր կյանքի մեջ, որովհետև Քրիստոսը, երբ որ ասում է, իմ լուծը քաղցր է և իմ բեռը թեթև, հասկանում ենք ինչ ասում։ Ոնց կարա լուծը քաղցր լինի, ծանրության տակ ոնց կարա քաղցր լինի, կամ բեռը թեթև լինի, բեռ նշանակում է ծանրություն, այդ ոնց է թեթևանում, Քրիստոսով է թեթևանում, Քրիստոսով է այդ նեղությունը քաղցր դառնում, օրինակ, երբ որ մենք մի դժվարություն ենք ունենում, սիրելի քույրեր, եղբայրներ, հենց այդ դժվարությունը ասում եմ, Տեր, ես այս դժվարությունը քեզանից եմ ընդունում, ինձ զորություն տու այս դժվարությունը հաղթարեմ, այդ դժվարությունը դառնում է քաղցր մի բան։ Մայր Թերեզան հատուկ հիվանդ քույրերի խումբ է ունենում, այդպես տառապանքի մեջ, ցավերի մեջ հիվանդ քրիստոնյաներ են լինում, մարմնապես հիվանդ,
Եվ ասում այս տարապանքները Տեր նվիրում են քեզ, որ Մայր Թերեզային դու օրհնես, իրա գործը, իրա ծառայություն օրհնես, նայ։ Մարդիկ գիտակցված այդ ցավերը կրում են ու չեն տրտընջում։ Այդ ցավերը ասում են, հանձնում են քեզ Տեր Աստված։ Այս ցավերը վերցրա, օրհնություն արա, թող իմ քույրը, իմ եղբայրը թող հաջողի քո խոսքը տարածելու մեջ։ Մենք այսօր պետքա լինենք հաղթական քրիստոնյաներ, սիրելիներ։ Չեմ ուզում անունը տամ որտեղ ինչ, այս վերջերս մի տեղ եմ գնացել, որպեսի սովորեմ, որպես նորեկ կամ որպես առաջատար մեկ է այդ մարդկանց համար, և նպատակներից մեծագույն նպատակը սա է, որ այդ համակարգի մեջ մարդիկ Քրիստոսի լույսը տեսնեն։ Եվ ցավալի մի փաստ ասեմ, որ այսքան տարի, որ կողքից էի նայում այդ մարդկանց, շատ ծանր բաներ կա, պատկերացրեք, շնության մեղքը սա հասարակ մի բան է, հասարակ մի բան, որ այդ մարդկանց մեջ, երբ որ դու մտնում ես, ինքը նայում է քեզ, ասում է հիմար է այստեղ են, ոնց կարելի է հանկարծ այդպիսի բան չանել, առիթ է տրված, ոնց դու չես անում, ու երբ որ ասում ես, որ դու պետքա ջանաս, հավատարիմ մնաս քո կնոջը, Աստված է ասել, որ դա մեղք է, շատ դժվար է, գիտեք, դառնում ես աշկի փուշ, դառնում ես բամբասանքի առարկա, բայց ինչ, իրանց պետք է նայենք, ոչ, մենք Քրիստոսին պետք է նայենք, ու Քրիստոսի վկան պետք է լինենք։ Մի այդպես եղբայր կար, մի օր առիթ եղավ, խոսեցինք, ասեց այս երիտասարդ քուր եղբայրները, տես ինչքան հնարավորություն ունեն, ասեց ինչ հնարավորություն, ասեց իրանք շատ մարդկանց հետ են շփվում, և ասեց պատկերացրու այդ քույրերը, այդ եղբայրները, այդ մարդկանց մեջ շփվելուց իրանք միշտ արթուն լինեն Աստծո համար, որ Քրիստոսի կամքը կատարեն այդ մարդկանց հետ շփվելու ժամանակ, Աստծո խոսքը տանեն այդ մարդկանց առաջ ու ապրեն այդ կյանքը։ Գիտեք, մի բան է խոսալը, մի բան է ապրելը, Աստված ուզում է այդ խոսքերի հետևում կանգնած լինի այդ մարդը, և նույնը մեր համար, ինձանից սկսած, ձեզանից սկսած, սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված ուզում է, որ մենք մենակ խոսացողներ չլինենք, Աստված ուզում է, որ մենք իրա ասածները գործնական մեր կյանքի մեջ ապրենք։ Ումից ես դու սովորում։ Այսօր ինչքան քրիստոնյաներ կան, դադարել են սերտողությունների մասնակցելուց, դադարել են երիտասարդները երիտասարդաց գնալուց, որտեղ ենք մենք սովորում։ Տանը մենակ նստած մենք կարանք սովորենք, շատ դժվար, ասեմ ձեզ։ Աստված երկրի վրա եկեղեցին դրեց, իրա մարմինը, որ Աստծո զավակները այդ մարմնի մեջ ներդաշնակ աճ ունենան, սիրելիներ։ Եթե մենակով լիներ, գիրքս կդնեի թևից տակ, կգնայի մենակով, կկարդայի, ինչ գիտեի, կհասկանայի։ Շատ կարևոր է, որպեսզի մենք սովորողներ լինենք, ձգտենք Քրիստոսի աշակերտը լինենք, բայց աշակերտը պետք է սովորելու ունակություն ունենա։ Մենք չնայենք մեր տարիքին, ինչքան մարդկանց եմ ճանաչում, դպրոցը ավարտելուց հետո իրա ձեռքը ընդհանրապես գրիչ չի վերցրել, մանավանդ արդեն ամեն ինչը գրում են սրանով, մարդը ձեռագիրն էլ է մոռացել։ Տեսեք, մի տարեց քույր կար եղբայրության մեջ, շատ տարեց, ես որ տարեց ասում եմ, դուք էլ տարեց հասկացեք, ակնոցները իրա բութ մատից հաստությամբ էր արդեն, երբ որ առիթ եղավ, եղբայրները, երբ որ ասեցին գնա այդ ինչ տեղը, աղոթաժողով կա, գնա քարոզ արա, երբ որ գնացի զարմացա, այդ տարեց քուրը թուղթու գրիչը ձեռքս էս նստած քարոզ էր լսում ու գրում էր, ես ապշեցի, մինչև հիմա քանի տարի անցել, ես այդ քրոջ վերաբերմունքը չմոռացա, ոնց էր այդ տարիքի մեջ երեխու նման ձգտում սովորի։ Հենց կտեսնեք, մի քրիստոնյա էլ չի ուզում սովորի, զգուշ եղեք, սրած այրայղություն կա, սովորում ենք ոչ թե խոնարվելու համար, սովորում ենք հպարտանալու համար, սրան նրան ապացուցեմ, տես ես քեզնից լավ սուրբ գիրք գիտեմ, բայց գիտեք ես ով եմ, ես ով եմ։ Պողոս առաքյալը, որ Պողոս առաքյալ էր, հիշեք, գամաղելի աշակերտներ, նայեք ում մոտ էր սովորել, ում ոտքերի տակ էր կրթվել, շատ կարևոր ասա սիրելիներ, ում ենք նայում, ով է մեր հոգևոր ուսուցիչը, ումից ենք սովորում, և արդյոք սովորածը կարողանում ենք մեր կյանքի մեջ կիրառենք։ Այսօր տեսեք, շատ քրիստոնյաներ սովորում են ինտերնետից, ինչ քարոզներ ասես լսում են, առանց մտածելու այդ քարոզի, լսած քարոզի պտուղը ինչ ա լինելու։
Մենք պետք է կարողանանք այս բաները զանազանել սիրելիներ։ Եվ ինչի՞ է մեր հայ առաքելական եկեղեցին միշտ խորհուրդ տալի Աստծո խոսքի հետ զուգահեռ մեր եկեղեցու հայրերի այս ավանդությունը, այն ինչը որ իրանք սովորել են, ապրել են, փոխանցել են մեզ, որ մենք նայենք իրանց էլ։ Տվել են, որ մեր հոգևոր կյանքի մեջ մենք հեշտ անցնենք այդ դժվար ճանապարհը, բայց մենք շատ անգամ ինչ ենք անում, չենք կարդում, չենք վերցնում, չենք ուզում սովորենք, զլանում ենք։ Եթե կարդալ չգիտենք, այսօր փառք Աստծո, ինտերնետով ինչ ասես կա, կարանք գտնենք, միացնենք, հայրերի խոսքը լսենք։ Նարեկացի չենք կարում կարդան, փառք Աստծո, այսօր Սուրբ Նարեկացու ամբողջ Մատյան ողբերգությանը կարդում ենք քո համար։ Ճանապարհ ես գնում, լսի, տանը գործ ես անում, չգիտեմ, աման ես լվանում, դիր, լսի, ի՞նչ նա խանգարում։ Այսինքն Քրիստոսի աշակերտը պետք է կարանա ամենքից և ամեն տեղ սովորող լինի։ Չասեմ, այդ ինձ պետ չի, ստեղ սովորելու բան չունեմ, չէ։ Մենք կարանք վերցնենք միշտ, երբ որ մենք բաց լինենք, Աստծո հոգին մեզ կառաջնորդի, և այն ինչ, որ պետք է մեզ կհասկացնի, մենք կվերցնենք։ Բայց մեր սովորածը կամրապնդվի մեր մեջ, եթե դա գործածում ենք մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Եթե չգործածենք, շուտ կմոռանանք։ Եվ Պողոս առաքյալը դարձյալ հիշեցնում է մեզ, ասում է, ուշադիր եղեք բոլոր այն սովորած վարդապետությունը Քրիստոսի մասին, որ դուք վերցրեցիք։ Շատ կարևոր է, ինչ վարդապետությամբ ենք մենք սովորում, սիրելի քույր երեխաներ։ Եթե սխալ վարդապետությամբ սովորենք, սխալ պտուղներ կունենանք, մեր հոգևոր կյանքի մեջ ուրիշ ընթաց կունենանք։ Տեսեք, Քրիստոսը, երբ որ ասում է ինձանից սովորենք, սա Աստծո խոսքն է։ Ամեն օր, եթե կարդանք մենք Աստծո խոսքը, այդ խոսքով մեր կյանքերը կսնուցվի։ Բայց գնալով այսօր տեսնում ենք, քրիստոնյաները չեն կարդում, շատ քիչ են կարդում կամ ընդհանրապես չեն կարդում։ Ինչու՞, որովհետև զբաղվածությունը ավելի ուրիշ բաները մեզ ձգում է, քան Աստծո խոսքը։ Ես որպես սպորտսմեն, մարտարվեստի մեջ կան մարդիկ, որոնք համարվում են վարպետներ, ժողովրդական լեզվով ասած ուստաներ, հա, պրոֆեսիոնալներ, որոնց ամբողջ աշխարհի մարզիկները նայում են։ Ու երբ որ մենք ճիշտ մարդուց ենք վերցնում այդ գիտելիքը, ճիշտ ընթացք ենք ունենում, նույնը քրիստոնեության մեջ, մեր ակունքները, մեր արմատները գնում է Քրիստոսի վրա, Քրիստոսի առաքյալների վրա, հայրերի վրա եկել հասել ամեզ։ Նայեք ինչքան մաքուր եկել է այդ վարդապետությունը, այդ դավանանքը։ Մենք պետք է չկորցնենք, պետք է չմոռանանք, պետք է ամուր բռնենք այդ ժառանգությունը, ինչը եկեղեցին մեզ տվել է, և դա մեր կյանքի մեջ գործածենք, սիրելիներ։ Տերը թող օգնական լինի ամենքիս, միշտ նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին և կատարողին։ Նայեք, ինքն է մեր հավատքի առաջնորդը և կատարողը։ Ինչ խոսեց Տերը, դա արեց, և այսօր հերթը մերն է, ասում է ինձանից սովորեք, մարդ էլ չկա ձեր կողքը, Հիսուսից եկեք սովորենք։ Մենք շատ հաճախ մարդկանց ենք նայում, և այդ մարդ երբ որ մեղքա գործում, մենք գայթակղվում ենք, հեռանում ենք Աստծուց։ Ինչու՞։ Այո, մենք պետք է մարդկանց նայենք, բայց այդ մարդկանց մենք Քրիստոսով նայենք, սիրելիներ, որ այդ մարդը վաղը սխալական մարդ է, կարա էլի մեղ գործի, կարա ուրիշ բան անի, որ մենք չկործանվենք, միշտ Քրիստոսով մենք հարաբերվենք մարդկանց հետ։ Եվ մենք փնտրողներ լինենք, ոնց որ առաքյալները ինչ էին անում, լսեցին, ասում են, հլե եկեք տեսեք էս այդ Քրիստոսը։ Մենք էլ ուշադիր փնտրենք այդ տեսակ մարդկանց, ովքեր Քրիստոսի զավակներ են, ովքեր ճշմարտությունն են հարոզում, ովքեր ճշմարտությունն են ապրում, այդ մարդկանց նայենք, ուշադիր նայենք, իրանց վարմունքը նայենք, իրանց ապրելակերպը նայենք, և սովորենք իրանցից մեր կյանքի մեջ։ Եվ վերջի բանը, երբ որ շատ հաճախ մարդկանց ասում ես, գիտես, Աստծուն նայի, դժվարանում են։ Մարդը ուզում է իրան նման մեկին օրինակ տեսնի, սա ավելի հեշտ է իր համար սկզբից, քանց իրան ասում ես մի անգամից Աստծուն նայի, դժվարանում է։ Բոլորս էլ, որ նորադարձ ենք, այդպես չէր, ամեն մեկիս ինչ-որ մեկ առաջնորդ ես, չէ՞, Քրիստոսին, նայում ենք այդ մարդուն, այդ մարդու ապրելը, խոսելը, վարվելը, քայլ-քայլ, մինչև սս ծանոթացանք, մինչև ամբողջական փորձեցինք Աստծուն ճանաչել։ Այսպես է հոգևոր կյանքը։ Եվ հոգևոր կյանքը շարունակաբար ուսուցման, սովորելու կյանքա, սիրելիներ։
Մեկը չասի 80 տարեկան եմ ես բրծա, ես ավարտեցի սովորելը, ոչ։ Աբրահամը 100 տարեկանում հլը նոր բաներ էր սովորում, մենք 100 տարեկան էլ չկան։ Եվ հիշեն, գործ առաքելոցը կարդում ենք, առաքյալները ուր գնում էին, գրված է, ամեն օր շարունակ ուսուցման ետևեին, սովորելու հետևից էին։ Քրիստոնեությունը սովորելով է փոխանցվում, սիրելիներ նաև։ Ոնց որ են ներքինին ասում է, որ մեկին սովորեցնի, ոնց կիմանա։ Ուրեմն կարևոր է, սիրելիներ, եկեք միշտ բաց լինենք Տիրոջ խոսքի առաջ, պատրաստ լինենք սովորելու և սովորելու ճշմարիտ վարդապետությունը, և սովորենք Հիսուս Քրիստոսից, որ հեզեր ու սրտով խոնար, սիրելիներ։ Ուրեմն բոլոր ենք հուրեր եղբայրները, ովքեր քարոզի են գալի, շատ լավա, ջանան, թող ջան քանեն, որ մասնակցեն սերտողության հատուկ սերտողությունների, Աստծո խոսքի հատուկ սերտողությունների, շատ կարևոր ասա, հոգևոր աճի համար, երիտասարդները, երիտասարդացի, այս կենսունակությունը, եթե մենք կորցնենք, եթե մենք չձգտենք, սովորենք և փոխանցենք, ճահիճը ոնց է առաջանում, սիրելիներ, ճահիճը ինչ է լինում, գալիս լցվում է, իրանից դուրս չի գալիս, բնականաբար ջուրը սկսում է նեխել, բայց մենք պետք է վերցնենք և տանք, այդ վերցնելուց տալուց օրհնություն է լինում, դիմացինի համար էլ, մեր համար էլ, սիրելիներ, Տերը թող օրհնի ամենքիդ, իր անվան ու փառքի համար, ամեն։